Պան Բադասյան, Թուրքով ինչքան ենք ավել հավաքել։ Ապրիլի 21-ի դրությամբ 19.6 միլիարդ է կազմել Թուրքի հավաքագրումը մետաղի։ Ընդհանուր առմամբ, այսինքն Պարոն վարչապետ, երեկվա դրությամբ 24 միլիարդ եղել է, 24.6 եղել է անցած տարի, 48.6 միլիարդ դրամ մենք ունենք հիմա։ Այսօր վստահ եմ, որ այդ 50-ի կարգի, որ ես նշեցի, մոտավորապես շատ լավ, բայց այդ թիվը ասենք, ես նախապես էլ ասել եմ, որ թիվը պետք է հնչի կառավարության մեջ, դժվար է այդ թիվը պարզել։ 10 րոպեա պարզում ենք, թե ինչքան է։ Պարզ հարց եմ տալիս, ասում եմ, առաջին օրից մինչև հիմի ինչքան գումար ենք հավաքել, 4 տարբեր թվեր եք ասում։ Շատ լավ, եւ ուզում եմ արձանագրել, որ այո, նաև 4 ամսվա ամիսների դրությամբ պետական եկամուտների հարկային հավաքագրումների պլանը գերակատարել են 30 միլիարդ դրամով, պիտի արձանագրեմ նաև, որ իհարկե տեղյակ եք, որ հրապարակվել է առաջին 3 ամիսների տնտեսական ակտիվության ցուցանիշը եւ մենք 9.6% տնտեսական ակտիվության ցուցանիշում ենք և պետք է շատ լուրջ ջանքեր գործադրենք, որպեսզի մեր նախանշած տնտեսական աճը կարողանանք ապահովել, ինչքան էլ հասկանում ենք, որ մարտին տեղի ունեցած իրադարձություններ որոշակի ֆոն են փոխել, բայց ես նաև ուզում եմ ասել, որ այս տարվա ընթացքում ներառյալ 2022 թվականի ապրիլի 20-ը, այսինքն հունվարի 1-ից մինչև ապրիլի 20-ը, մենք Հայաստանի Հանրապետությունում ունեցել ենք 550 միլիարդ դրամով ավել առևտրաշրջանառություն, քան 2021 թվականի, այսինքն շուրջ 110 միլիոն դոլարից ավել այս տարվա 3 ամիս պլյուս 20 օրվա ընթացքում առևտրա 1 միլիարդ դոլարով ավել առևտրաշրջանառություն ենք ունեցել, կներեք, ես խառնեցի թվերը, իհարկե այստեղ որոշակի դեր ունի, պետք է դա էլ խոստովանել, գնաճը, բայց մեր բոլոր վերլուծությունները ցույց են տալիս, որ այդ գնաճի դերը այդ ամբողջի մեջ կարող է լինել 15-20% եւ ոչ ավել, այսինքն 1 միլիարդ դոլարի ավել դրամաշրջանառություն ենք մենք ունեցել այս տարվա 3 ամիս պլյուս ապրիլի 20 օրը։ Եվ սա շատ կարևոր է, որոշակի լավատեսություն է տալիս, չնայած էլի եմ ասում, պետք է ուսումնասիրել, բայց էլի մեր խնդիրը մնում է նույնը։ 2022 թվականի բյուջեով նախատեսված կապիտալ ծախսերը լիարժեք պետք է մենք իրականացնենք։ Եվ պարոն Սանոսյան, երեք էլ այդ թեմայով մենք աշխատանքային խոսակցություն ենք ունեցել, ամենամեծ հատվածը ձեր նախարարությունն է իրականացնում եւ այդտեղ կոնկրետ խնդիրներ են դրված, այդ թվում ճանապարհաշինության ոլորտում, երեք մենք պայմանավորվել ենք, որ պարզավոր ոչ մի բան հեշտ չի արվում, ամեն գործ ունի իր բարդությունը, բայց խնդիրը դրված, որ 500 կիլոմետր ճանապարհ պետքա տարվա ընթացքում կառուցվի, ուրեմն տարվա վերջում անբեկանելիորեն դուք ինձ պետքա զեկուցեք, որ 500 կիլոմետր ճանապարհը կառուցվել է, հիմնանորոգվել է, միջին նորոգում եւ կառուցում, որպեսզի մենք մեր խնդիրները կարողանանք լուծել։ Իսկ օրենքի նախագծի վերաբերյալ իհարկե մենք ոլորտի ներկայացուցիչների հետ ենք քննարկել, չէ՞, պարոն Խաչատրյան, եւ փորձել ենք նրանց հետ էլ գալ որոշակի բալանսավորման, իհարկե ազգային ժողովում էլ դեռ որոշակի քննարկումներ կլինեն, ես համոզված եմ կգանք լավագույն լուծման։ Խնդրեմ թեմայի վերաբերյալ չկան դիտարկումներ, հարցեր, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։